կտա թևեր, որ դեպի վեր թռչես ազատ, դու երկնքին ես հար ազատ, կամի լույս, որ քո սրտի հասեն գիտի, այն անպայման քեզ կգտնի, որ լուսավոր լինի ուղին, ձերքդ դուր և քայլերդ դիր ամուր, հենց հիմա ու հենց այսօր քո կյանքն է նոր, քայլ արա, մի վախեցիր ու հավատա, քո առջևում բացվել է կյանք, որ երազել ես դու այդքան, քայլ արա, մենք քո կողքին կանգնած ենք տես, քո ապագան կանչում է քեզ, պետք է գնալ դու լավ գիտես, ձերքը դուր և քայլերը դիր ամուր, հենց հիմա քո կյանքն է նոր, լեռներից ստացի քարե մի համբուր, որ դու բարձունքում լինես ամենուր, արևի ոսկե շողերը կրկիր, սերը քո երկիր, լեռներից ստացի քարե մի համբուր, որ դու բարձունքում լինես ամենուր, արևի ոսկե շողերը կրկիր, բայց հավերժ մնացին, թե արև, թե լուսին միասին, հյուր եկան, բայց հավերժ մնացին, թե արև, թե լուսին միասին, ույս ուսեր տանը մեր, թե ծերեք և թե գիշեր, սիրո համար, միայն համար, տանը մեր, չկացը մեր, (Դդդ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 դ
Թե կարծեք, թե երբեք չեմ տխրել, բայց երբեք հույսը ինչ եմ կորցրել, հավատի ու սիրո հետքերով, ես եկել և իմ տունն եմ գտել, հավատի ու սիրո հետքերով, ես եկել և իմ տունն եմ գտել. Հաղորդման գործընկերն է Լուսինկա զարգացման կենտրոնը, որտեղ ձեր բալիկները կսովորեն մայրենի լեզու, մաթեմատիկա, օտար լեզուներ, կուսումնասիրեն շրջակա աշխարհը և կտիրապետեն կիրթ վարվելաձևի կանոններին։ Դասավանդվում են նաև երգ, պար, ասմունք, նկարչություն, զբաղվում մարմնամարզությամբ և ձեռքի աշխատանքով։ Հասցեն Գարեգին Նժդեհ 17, Հայրենիք առևտրի կենտրոն, առաջին հարկ։